քրնաթերթիկից։ Չի եղել այդպիսի բան։ Գիտեք ինչի չի եղել, որովհետև այսօրվա Հայաստանի իշխանությունը ժողովրդին ծառա, իրեն տեր չի համարում։ Թիվ 1 թե թիվ 2 դպրոց, ասին երկու Թիվ 1։ Թիվ 1 դպրոցը, Թիվ 1 շատ որ լավ առարկայություն տրամադրությամբ, ֆիզիկայի։ Եվ ինչ տրամադրությամբ եք եկել։ Շատ լավ տրամադրությամբ, խաղաղություն ենք ուզում։ Թռնիկս ամբողջ կոլեկտիվով։ Տնօրենը։ Այո, տնօրենը։ Շատ կարճ, ընդամենը ոնց եք Դուք էլ եք նույն դպրոցից, թիվ 1-ը թե թիվ 2-ը։ Նույն կարծիքն է։ Բոլորս նույն կարծիքին Թե ենք։ որ դպրոցն է։ Նույնը, թիվ 1, Ռոստոնի թիվ 1 դպրոց։ Դասերը ավարտել եք եւ որոշել եք միասին գալ քարոզել։ Որոշել ենք, որ գանք։ Իմ թոռնիկը ծառայում է բանակում ու ես միայն խաղաղություն եմ ուզում, ոչ մի բան։ Ասացին նաև թիվ 2 դպրոցն է, դա որ կողմ։ Գուցե իմ մյուս կողմն է։ Այս կողմն է։ Բարև ձեզ, ձերն էլ եք դպրոցի, թիվ 1-ն է ձերը։ Դուք ինչ ակնկալիքներով եք եկել եւ բայց դուք Մենք հավատում ենք Նիկոլ Փաշինյանին, մենք զգում ենք այն փոփոխությունները, որ կատարվել են, վստահում ենք, նրա կողքին ենք, կեցցե մեր երկիրը, մեր Հայաստանը եւ կեցցե մեր վարչապետը։ Դուք թիվ 2 դպրոցից եք։ Մեկ։ Թիվ 1-ից, հա։ Որ առարկայի ուսուցչուհին եք։ Դասվար։ Առարկայի դասվար եք։ Դուք էլ եք թիվ մյուս դպրոցի նման, հա, կոլեկտիվով եկել։ Այո, Տնօրենը եւս։ ամբողջական ենք, այո։ Բոլորս միասին։ Բոլորս միասին վարչապետի Միասին կողքին ենք։ այսինքն իրենք էլ այս Գուցե եւ լինեն այն մասերում։ Դե օգնեք, ես ասում եմ ընտրություններ 2026-ին քվեարկում ենք, դուք բայց կտրուկ չեք ասում 16-ի, 16-ի, 16-ի։